Ես նաև շեշտում եմ հետևյալը, որ տնտեսական, քաղաքականության, ուրվագծային տեսլական դերևս կառավարությունը հստակ հանրությանը չի ներկայացրել։ Հայտնի հանգամանքներից ելնելով, հարկային օրենսդրության փոփոխությունների հետ կապված հստակ նախագիծը դեռ հանրությանը վերջնականապես չի ներկայացվել։ Այս պարագայում հիմա տնտեսությունը կանգառ է վերցրել, այսպես ասած։ Եվ եթե մենք առաջիկայում այդ իմ ասած տեսլականը կամ հարկային օրենսգրքի փոփոխությունների հստակ մեր մտադրությունները փաստաթղթի տեսքով չներկայացնենք հանրությանը, ես նույնիսկ կասկած ունեմ, որ տնտեսական աճը ոչ միայն կանգնի, այլ նաև ինչ-որ ռեգրեսի կգնա, որովհետև անընդհատ հեղափոխական իրավիճակը տնտեսությանը ոչ թե խթանում է, այլ հետ է տանում։ Այո, չէ, ոչ, արտահերթ ընտրությունները ոչ թե վարդարացնում են, այլ ինչքան շուտ լինեն այդ ընտրությունները, այնքան ավելի տնտեսությանը եւ ներդրողների համար իրավիճակը կլինի խիստ հասկանալի եւ տնտեսությունը կսկսի շնչելը։ Հիմա տնտեսությունը մի փոքր կանգառի վիճակում է, եւ դա սովորական է, եւ դա նորմալ է։